Շատ կեցես, ես շատ լավ եմ, կեցես, լավ է լինել։ Հավատա, լավ է լինել։ Միքայել Սրբազան, ինչ կասեք ժողովրդին, մարդկանց ինչ կասեք։ Ինչ պիտի ասեմ, լավ է։ Ինչ պիտի ասեմ, ճիշտ է։ Ոնց եք կազմակերպում։ Վատը եղնիկը վատ չի սա։ Եթե չի ջղային հասնում է։ Ճիշտ է։ Եթե ջղային հասնում է։ Ինտելեկտս խոշտանգում է ոմանք։ Ոմանք ինտելեկտի խոշտանգումով են զբաղվում։ Աստված համբերություն տա, Սրբազան ջան, համբերություն։ Մարմնի խոշտանգումը այդքան ծանր չի, ինտելեկտի խոշտանգումը։ Այս կողքից սովորում են նաև, Սրբազան, մեզ չի որ մնացել։ Լավ կլինի, արդեն լավ է։ Լավ կլինի։ Փառք Աստծո։ Այո։ Ամեն ինչ Աստծո կամքով է լինում։ Համբերություն է։ Էն Աղվանը միշտ ասում է, դու էլ ես վերավորում Սրբազանը։ Բա իհարկե ես վերավորում, վեր այնտեղ նստած։ Միշտ երեսով է ասում։ Լավ կլինի։ Բոլոր նախկին դաշնակցականները մեղավոր են։ Պես նիկա։ Հա, առողջությունը լավ է։ Լավ է, լավ է։ Կարոտել ենք Սրբազան հայրը։ Ինչ ես կարոտ, այնա տեսնում եք։ Դե այս ընթացքը շատ էր ընդգծում։ Սուրբ Սեղանից հետո կարոտները կուզենք։ Որին կարոտել ենք շատ։ Դրեք ինտերնետի մեջ դրեք նրան։ Իա, չէ, ինտերնետի չէ։ Պես չենք ուզել, ալը կուզենք համբուրենք, հայրական խորհուրդները լսենք։ Ինտերնետով ի՞նչ լսենք։ Արվաշտն է, հա։ Աստված մեծ է։ Էդո չգիտի որ արդար է։ Անարտարություն է։ Անարտարություն անողներն էլ գիտեն որ արդար է։ Այո։ Ճիշտ է, իրանք էլ գիտեն որ անարտարություն է։ Վաղը ասելու են կներեք, ստիպված էինք։ Չի անցնելու, ասել եմ արդեն։ Խորքում այսօր էլ են Ես չեմ, ես չեմ ներելու, Աստված կների, չգիտեմ, ես չեմ ներելու։ Սրբազան։ Սրբազան, խորքում հիմա էլ են ասում, բայց չեմ բարձրաձայնում։ Ներսում ասում են։ Իրանք էլ են համամիտ։ Նորա Ես որ ես այս կալանավորումից միայն օգուտ եմ քաղում։ Մի կարծեք թե վնաս եմ քաղում։ Միայն օգուտ, միայն օգուտ։ Մենք վնաս կկրենք։ Այո, դուք եք պատժված։ Էն մեկը ասեց, չէ, Հայաստանն է դատվում, ասեց, ոչ թե Սրբազան։ Ձեզ պատժողներ են, մենք ինչ։ Ամեն մեկը իր կյանքի փորձությունն է կարծում եմ խաղում։ Ով ինչքան խիղճը կկորցնի այս ընթացքում։ Փորձություն կտա Աստված։ Այնպես որ ինձ չեն պատժել, իրենք իրենց են պատժել։ Այո։